Խաչատրյան համեցեք, պարոն Խաչատրյան։ Արգինի տիկին Իսպիրյան, ձեզ մինչև հարցը ձևակերպեմ, ուղղակի վիճակագրություն ասեմ, որ աշնանային նստաշրջանի ընթացքում հավանաբար միակ քարորյան, որի ժամանակ մենք 4 օր ենք աշխատել, եղել է նախորդ քարորյան, այն էլ ուրբաթ առավոտյան եղել է 5 րոպե քննարկում եւ հետո քվեարկություն։ Հիմա որևէ մեկը չի վիճարկում, որ այս օրենքները հրատապ են։ Բայց կարծում եմ դուք գիտեիք ինքնակամ կառույցների մասին մինչև մի քանի օր առաջ, շրջի կառավարտի կետերի մասին գիտեիք, նոր կադրերով համալրման անհրաժեշտության մասին նույնպես գիտեիք։ Եվ եթե հասկանում եք, որ այս ամեն ինչը այսքան հրատապ է, ինչի հրատապ կարգով այս փաթեթները չներկայացվեցին մի քիչ ավելի շուտ, որ դուք հիմա չասեք հրատապ է, շուտ արեք ընտրեք, իսկ մենք այս ամբողջ այս մեծ ծավալի համար ընդհանրապես ունենանք մի քանի ժամ։ Չեք գտնում, որ դա այդքան էլ ազնիվ չի օրենսդիր մամլի նկատմամբ։ Ձեր թերացումը փորձեք ուրիշների վրա, ուրիշների ուսին դնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես առաջարկում եմ, որ կոնկրետ նախագծերի մասով հարցերի դեպքում զեկուցողներ արդեն ավելի մանրամասն ներկայացնեն յուրաքանչյուրի իր հարցով, ինչով է դա պայմանավորված։ Արձագանք։ Տիկին Իսպիրյան, խնդրում եմ ձեր առաջարկող կամ ձեր ցանկալի մոդուս օպերանդին մեզ չպարտադրել։ Ես էլի եմ ասում, շրջի կառավարտի կետեր, ինքնակամ կառույցներ, լիցենզավորման խնդիրներ, դրանք հարցեր են, որոնք կային վաղուց։ Եվ երեք չի, որ կառավարությունը դրանց մասին իմացել է։ Եթե այդ հարցերը վաղուց կային եւ այդքան հրատապ էին, ինչի՞ դուք ավելի շուտ չեք ներկայացրել։ Ես չեմ ուզում լսեմ ուրիշի ասած, ես ուզում եմ ինքս մանրակրկիտ կարդամ, համեմատեմ, վերլուծություն անեմ, հետո քվեարկեմ։ Ինչի՞ եք ինձ այդ իրավունքից զրկում։ Շնորհակալություն հարցի համար։ Համաձայն ազգային ժողովի գործունեության օրենքի հրավիրվել այս նիստը, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր զեկուցող կոնկրետ նախագծի գուցե հետաձգման մասով կներկայացնի պատճառները։ Շնորհակալություն, Հովի Կաղազարյան։